Հանուն Հոր եւ Որդու եւ Ոգին Սրբո ամեն։ Բարի երեկո, սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, բարի երեկո, սիրելի հայ ժողովուրդ։ Ընտրում եմ միանաք ինձ եւ անմիջապես տարածեք, սփռեք եւ շերարեք այս ուղիղ եթերը, որպիսի միասնականորեն քննարկենք այս խայտարակագույն երևույթը, որ արկա է մայրաքաղաքին մեջ, Բաղրամյան պողոտայում, որ մարդիկ դրել են վրանները, այնտեղ ուտում են, խմում են, քեֆ են անում, Գարեգին Բեի փողերով, ինչպես երեք ձեզ ներկայացրեցի, խնդրում եմ տարածեք, անմիջապես տարածեք այս նյութը, որպիսի բազմահազար մարդիկ տեսնան եւ իրենց առջև դրվում է այն ճշմարտությունը, որ դուք քաջ գիտակցեք, որտեղ է թաղած շան գլուխը, գլխավոր դերակատար այս չարական այս երևույթի, որտեղ սատանայական մարդիկ հոգևոր կերպարանք ընդունել են, իբրև թե քահանաներ են, բայց էությամբ հոշոտող գայլեր են, վարձկան հովիվներ են, հայտնվել են Բաղրամյանի վրա եւ տեսեք ինչեր են այնտեղ անում։ Այս հացերը պատրաստում է Գարեգին Բեն, այսինքն ինքը այնտեղ ստեղծել է օջախ, արհեստական օջախ ըմբոստության եւ այս օջախը սնում է ուտելու համար մարդիկ պարզ է, պիտի գնան այնտեղ գիշեցերեկը պետք է նստեն, նույնիսկ իրենց շամպանիա է խմացնում, լսեցինք, բան է տալիս, խորովածներ է տալիս, չգիտեմ, նռան գինի է բացում եւ այսինքն խայտարակություն է, սա ինչ է։ Դուք տեսել եք, որ ցուցարարները գնան ուտել խմելու համար, այսինքն նրանք ցուցարար են, միթե պիտի մտածենք, որ այս մարդիկ այնտեղ ժամանցի են եկել խայտարակություն առաջացնելու, խաժամուժը ստեղծելու երկրի մեջ եւ մարդկանց մեջ այդ սեպը խրելու, Ես լսեցի մանրամասն ելույթը Նիկոլ Փաշինյանի այն մասին, որ նա ասել է եղբայրներն են, չգիտեմ, մեր իրենց ցավը տանեմ, իր հետ ամենևին այս բանը տեսակետը չեմ կիսում եւ հիմա բացատրեմ ինչի համար։ Նրանք մեր եղբայրները չեն այդ Ղարաբաղցիները։ Նրանք հաղպի ծնունդներ են, շատ կներեք, նրանք տականքներ են, որոնք եկել են եւ ամբողջ արցախցիների անունից այլանդակություն են անում եւ դրանով իսկ նրանք իրենց մերժված այդ Ղարաբաղյան կլանի պատճառով ներշնչում են մեր ժողովրդի մեջ այս իրենց նկատմամբ ու արդեն իսկ այն վերաբերմունքը բացասական, ես կասեմ, որ սկսում է մեր մեջ առաջանալ։ Այսինքն հանցավորը ով է, իրենք են հանցավոր դրա մեջ։ Ես երբեք չեմ խտրականություն դնում, որտեղից է հայ, Արցախից է, Լեննագանից է, չգիտեմ, Վանաձորից է, այստեղից, այնտեղից, ես տեղային բաներ կամ Սփյուռքից չեմ ասում, բայց իրենք արդեն հասնում են դրան։ Եվ պատճառը այս կեղտոտ սև զգեստավորները, էությամբ հոշոտող գայլերը, վարձկան հովիվները, նրանք հոգևորական ղերական չեն, եւ իրենք Գարեգին Բ սատանայապաշտ, Սուրբ Հոգու դեմ հայհոյող, ամենայն հայոց տականքի կողմից ուղարկված են այնտեղ, որպիսի առաջացնեն այս խայտարակությունը։ Սիրելի ժողովուրդ, մենք տեսնում ենք, որ այս ցույցերի նպատակը ընդամենը մեկ բանի մեջ է կայանում։ Երկրում հասնել իշխանության, այսինքն հեղաշրջմամբ լինի, ռազմական հեղաշրջմամբ կլինի, որտեղ այդ գեներալիտետին իրենք դրել են շատ անհարմար դրության մեջ այսօր։ Մեր ազգային հասկացողությամբ երբևիցե հայ զինվորի բարձրաստիճան սպայի անունը մենք հպարտությամբ պետք է այսպես ասած երկյուղով մոտենայինք այդ մարդկանց, որ դրանք պաշտպանները պետք է լինեն ազգային արժեքների, սրբությունների, մեր երկրի եւ այլն, հարգելով ազգային եկեղեցին, ազգային բանակը եւ
ազգային եկեղեցին իր բարձունքի վրա եթե լիներ, նա էլ ազգային բանակի պես եւս մեկ կառույց պետք է լիներ, որը վեղ պետք է լիներ, զերծ պիտի մնար քաղաքական process-ներից, ինչպես որ բանակը իրավունք ունի միջամտելու քաղաքական գործընթացների մեջ, որտեղ վեղ առաքելություն ունի, հա։ Այդպես է Հայաստանիած առաքելական Սուրբ եկեղեցին եւ առհասարակ Քրիստոսի եկեղեցին հավատք պետք է քարոզի, ավետարան Սուրբ հոգով պետք է լցված լինեն այս մարդիկ, որպիսի ավետարանի խոսքը բերեն այդ ծարավը հագեցնելու համար մեր ժողովրդի մեջ եւ ոչ թե աղանդավորականների բերանը լեզու դնելու, որտեղ տեսնում է աղանդավորական այսօր ինչով է զբաղված հայ քղերականը, թափառում է, հրապարակում, կերուխում է կազմակերպում եւ այս մարդկանց կերակրելով, այս մարդկանց շփացնելով այնտեղ, որպեսզի նրանք լկտիությունները իրենց շարունակվեն։ Պարզ է, որ այնտեղ ամեն օր խորոված ուտի, չգիտեմ, շամպանիա խմի, չգիտեմ, բան խմի, նռանգինի խմի, պարզ է, ինչ պիտի այս մարդը ցանկանա, որքան երկար լինի այնտեղ, որ այդ քեֆը շարունակվի։ Հայտնի ֆիլմում, հա, որ ասում է «Я требую продолжения банкета»։ Սա է։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, սա պետք է նախ եւ առաջ մենք գնահատենք։ Ուրեմն այս ամենի հետ միասին մեկտեղ, այսպես ասած Նիկոլ Փաշինյանի այս տեսակետը ես չեմ կարող կիսել, եւ այստեղից ասում եմ, Թավիշը ոչ թե լեզվով պետք է դադարեցվի եւ սկսվի, այսպես ասած, նորմալ իրավիճակ, որտեղ Թավիշը դա աննորմալություն է, խեղկատակություն է եւ դա ապարդյունք, այսպես ասած, գործընթաց է։ Ես արդարացում չուզեցի լսել վարչապետից, երբ որ նա Թավիշից խոսած բացատրեց, թե ինչի համար է Թավիշը։ Թավիշը, որ մենք պիտի խաղացնենք, ինչի ենք հայահափոխություն արել։ Այն ժամանակ չէինք անի, Թավիշ կխաղացնեինք, 20 տարի Թավիշ էր։ Ժողովուրդը լուրումունջ տանում էր այն բոլոր այլանդակությունները, ինչ որ այդ պոպոկը որ կոտրել են մեր գլխին, հենց Ղարաբաղյան կլանի այս ղախպաները։ Մենք սուսուփուս տարել ենք, հա։ Իրենց համար Հայաստանցին, հայ զինվորը, Սփյուռքից արյուն է հեղել, կյանքն է զոհաբերել, որպիսի այս ղախպի ծնունդները գան այսօր Հայաստան, Հայաստանը թալանեն, ուտեն եւ Հայաստանի մեջ սերմացնեն ուրեմն ատելություն իրենց նկատմամբ։ Իրանք են դա արել։ Այս մեր ժողովրդի մեջ չկար նման բան։ Մեր ժողովուրդը երբեք չի եղել անշնորհակալ, աբերախ, հա, բայց այս մարդիկ ես չեմ տեսնում, որ շնորհակալ լինեն հայաստանցիներին, ռուսներին է գովում։ Ես այսօր իրենց աչքերը կուզեմ բացել այդ ղարաբաղցիների, իրենց ուղակի ծանոթացնելու համար տարածած հայտարարության Ամերիկայի Միացյալ Նահանգներից որ եկավ, հա, պետ դեպարտամենտի, որն խոսում է, որ Հայաստանի մեջ նրանք ուշով հայտարարում են բոլոր իրադարձություններին եւ իրեն գնահատականը արդեն տալիս են, որ այս մարդիկ խմորումներ են անում հեղաշրջման, բոմժ վզգոն չէ մենակ, որ նման բաներ ապրծպր խոսում է, հա։ Երեք լսեցի մի տղամարդ շատ լավ բան ասեց, այս ինչ է խոսում, չգիտեմ անուն ազգանուն չհիշեցի այս մարդու լայֆը իր, ասեց այդ բոմժ վզգոն չի կարող սկի այդ տրակած բիձեն կայծակնային արագությամբ իր տրուսիկը հակնի, ինչ է խոսում, որ պետք է իշխանությունը ուրեմն ապստամբության վերցնեն կայծակնային արագությամբ, սա կոչ է, բացահայտ սպառնալիք է ազգային անվտանգության, մեր երկրի կայունության ներքին, այսինքն սա ուղակի բացահայտ երկրի մեջ այս կոչված ճակերտավոր ընդդիմադիրների կողմից ակնարկ է թուրքերին եւ ադրբեջանցիներին վրա տալ Հայաստանի, այսինքն ինքը խոսում է, որ այս պատգամավորների մասին հիշեցեք, չէ՞ ինչ ասեց, նարկոմաններ են եղել, չգիտեմ, բլոտ են խաղացել, չգիտեմ ինչ են արել, բակում չեն խաղացել, դպրոց չեն գնացել, բայց եւ դրանք բոլորը ասեց ծառայում են ոստիկանությունը խառնեց ադրբեջանական ինչ որ բաներին են ծառայում, հա, ջրաղացին ջուր են լցնում, իսկ դու այս սրիկա բիձա, դու ինչ ես խոսում, դու դրանով ինչ ես ուզում, ստեղծես իրավիճակ Հայաստանում, որ Հայաստանի վրա Թուրքիան եւ Ադրբեջանը հարձակվի, մանավանդ որ
Ամերիկայի Միացյալ Նահանգները ասեցին այս մասին, որ ռուսն էլ մեջը կա, թուրքն էլ մեջը կա, պայմանավորվածությունն էլ իրենց կա, որ Հայաստանի այս միշտ պրոբլեմը, որ եղել է Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ, ռուսը միշտ ձեռքերը տաքացրել է այս պրոբլեմի վրա։ Գերտերություն է, չունեմ բան ասելու, բայց պետք է հասկանանք մեր օգուտը որն է այս ամենի մեջ։ Պետք է տեսնանք արհեստական ստեղծել են այդ ազգային բևեռը ինչա, այս եւս մի քոչարյանական պրոյեկտ է, որը այսօր ձեզ ի պաշտոնե ես կարող եմ իբրև հոգևորական, ես դա հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ Սասնա ծռերը, այս բոլոր ազգային բևեռ կոչված այս մարդիկ աղբակույտի մյուս մասը, որ հավաքվել է այնտեղ, նրանք էլ մոլորեցուցիչներ են, սրիկաներ են, որոնք եկել են, ես ամանչել եմ հիմա, որ իրենց վստահել եմ այսքան ժամանակ, մտածել եմ իրենք պետք է օգնեն Գարեգին Բեից ազատելու եկեղեցին։ Բանից պարզվում է, նրանք ծախված մարդիկ են։ Եվ նրանք այսօր Քոչարյանի թելադրանքով ստեղծում են խաժամուշ երկրում ուրիշ բևեռ են ստեղծել։ Այսինքն մի մասը ժողովրդի իրենց կհավատա, մի մասը բոմշվզգոյի հետևից կգնա, որպիսի Փաշինյանի համախոհներին, այսինքն երկիրը անկայունության մեջ պահեն սիստեմատիկորեն եւ քամեն կամաց ժողովուրդը չի ստացվելու դա, սիրելի ժողովուրդ, խնդրում եմ տարածեք, սփրեք եւ շերարեք այս ուղիղ եթերը։ Ուրեմն Գարեգինը վճարել է նրանց։ Ես խոսել եմ Պավլիկ Մանուկյանի հետ։ Ես ձեզ պարզ ասեմ, այստեղ եթերից պետք է ձեզ ասեմ։ Երբ որ գրեցի իմ էջի մեջ, որ Սասնա ծռերը պետք է օժանդակեն մեր բանին։ Բանից պարզվում է Պավլիկ Մանուկյանը գնացել է փող է առել Գարեգին Բեից։ Սասնա ծռեր կոչվածները այս նրանք բոլորը Գարեգինից փողեր են առել, որպեսզի իրեն պաշտպան կանգնեն։ Ես երբ որ դա իմացա, ուղղակի գիտեք ինչ, ես չգիտեմ, դրանից հետո մարդկանց արդեն չգիտես ոնց վերաբերվես, հա, որպես հոգևորական էլի ասում ես լավ ներեմ, Քրիստոսը ներում էր, ես էլ պիտի ներեմ, բայց մինչև երբ, ուրեմն սիրելի ժողովուրդ, իմ հորդորը չգնալ այնտեղ, խաբվում եք, երբ որ գնում եք, կարծում եք իրենք ազգը պիտի ազատեն, նրանք ազգը ազատող չեն, նրանք իրենց հոգիները վաղուց սատանային են վաճառել, այսինքն դրանք ժամանակին կռված տղաներ են, բաներ են եւ այլն, իրենց հերոսական անցյալն ունեն, բայց ներկան արդեն իսկ պղծություն է, եւ ես պիտի հետեւյալը ասեմ, ուրեմն այդ ռևանշիստական այդ բոլոր ուժերը այսօր ուզում են ամեն գնով հասնել իշխանությանը, որպեսզի հասնեն այս աթոռներին առանց ընտրության, որտեղ գիտեն ընտրությունը, եթե թափանցիկ արդար եղավ, ովևէ անձ մեր ժողովուրդը չի ընտրելու իրենց, երբևիցե, բացարձակապես, սա բացառվում է, նա ընտրելու է այն առողջ ուժերին, որոնք կան Հայաստանում, եւ երբեք չի գնա սրանց հետևից, եւ դրա համար նրանք չեն ուզում ընտրություն, նրանք ուզում են ոչ սահմանադրական եղանակով խաժամուշը ստեղծեն եւ տեսեք ինչ են ասում սրանք, կոնկրետ այս ստահակները, Սասնա ծռերը, այս բևեռը ազգային, հա, ասում են ոչինչ, թող Քոչարյան իշխանության գա, հետո մենք իրանից իշխանությունը կվերցնենք։ Մեզ մանուկի տեղ են դրել, մեզ հիմարի ապուշի տեղ են դրել։ Ինչի պիտի տանք իշխանությունը աբազակների նորից, հա, վերադարձնենք իրենց։ Որքան էլ Փաշինյանի կառավարությունը չգոհացնի ժողովրդին, թավիշներ պատճառը, հիմնական այն բանը, որի վրա դժգոհություն ունի մեր ժողովուրդը, սա թավիշն էր։ Եկեք ճիշտը խոստովանենք, թավիշը բերեց այսօրվան, եթե թավիշ չխաղացներ Փաշինյանը եւ իր խումբը, այսօր ինչ էին գա, այս խաժամուժը չէր լինի երկրում, այս խայտարակագույն երևույթը չէր լինի, որ նրանք ով եղան, որ ապստամբեն, արդեն տեսեք ինչ ճանապարհներով են անում, արդեն ասում են ահ են տալիս վարչապետ Հայաստանի Հանրապետության վարչապետին ահ են տալիս, ասում են մենք զինվորական
հեղաշրջում կանենք։ Դուք հասկանում եք գործը ուր է հասել, դիվան բաշուն է հասել գործը։ Այդ ճաշը ով է էփում, ռուսն է էփում, պարզ չի, որ ռուսը կրնակին կանգնած է, այնտեղից ասում է էփի այդ ճաշը։ Ուրեմն այս վիճակի մենք չենք գա, եթե գլխանց պետության մեջ ոչ թե բերեր այդ թափթփուկներին պաշտոններ բաժաներ, հա, մանավանդ ուժային կառույցների մեջ այսպիսի մարդիկ որ եղան, ես առաջի օրից հիասթափվեցի։ Այսօր սատարում եմ միայն մեկ բանի համար, որ նրանք չգան իշխանության, բայց այսպես երկիր չեն կառավարում։ Երկիրը կառավարում են խիստ բռունցքով Հայաստանի մեջ։ Այսօր պետք է մարդ, որը բռունցքը խփելու է սեղանին եւ քայլացնելու է օրենքը, օրենքի առաջ դարձնելու հավասար բոլորին։ Ոչ թե թավիշ խաղացնի, ասի գիտես ինչ, գնա ինչ ուզում ես արա։ Վանեցյան, Վալերի Օսիպյան, սրանք բավական է այս մարդկանց անունները ինձ համար բավարար էին, որ հասկանայի ինչ է կատարվում։ Օնիկ Գասպարյանա, կարծեմ եթե չեմ սխալվում, ով է դա։ Այս մարդիկ բերել ես այս մարդկանց պաշտոններ ես իրենց բաժանել, բա իրանք էլ այդ գայլերն են, ստահակներն են, այդ աղբակույտի ողմակի մեջ են եղել միշտ դրանց հետ են եղել, սերտաճած են եղել ավազակապետության հետ, դրանք աշխատել են այն բռնապետիկների համար։ Ոնց կարան նրանք իրենց դիմակը, այո, դիմակ դրեցին, նրանց էությունը ոնց կարան փոխեն, դիմակ միայն դրեցին, էությունը նույնը մնաց։ Եվ դրանք շարունակեցին եւ շարունակական իրենք վնաս բերեցին։ Այսօր կարդացի Վալերի Օսիպյանի կոչը ոստիկանության։ Այնտեղ սեփ է ուզում խրել, որտեվ գիտի, չէ, փչացած մարդիկ մեջը կան, կաշառակերներ կան, լիքն են։ Երբ որ Փաշինյանը ասեց այն ժամանակ կադրային ջարդ չի լինելու, ես ասեցի, աման, ուրեմն փորձանքի պիտի գանք։ Պետք է լինի կադրային ջարդը, եթե կադրային ջարդը լիներ, այն իմաստով, որ բերին օղակները չէ միայն, միջին օղակները չէ, բոլոր ցածրից վերը պետք է այս մարդիկ փոխվեին, թարմացվեին այս բոլոր բնակավարները։ Ոչ թե այս բնակավարները շատ մինիստրությունները բան փոխվեց, հա։ Բայց այս մնացածները, այս հները, որ կաշառքով են աշխատել, որ նրանք Սերժիկի ռեժիմով են աշխատել, 20 տարի նրանք Ռոբերտին եւ Սերժին են ծառայել։ Եվ այս մարդը, որ Սերժին ու Ռոբին ծառայել է 20 տարի, նա ոնց կարող է իր ձեռագիրը փոխել։ Քրեական ավազակապետական ձեռագիրը պետք է լիներ։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, Հայաստանի ծառայելական եկեղեցին դարձել է 19-րդ կուսակցություն։ Կուսակցություն է, որտեղ ինքը զբաղվում է քաղաքականությամբ։ Երեք ասեցի ձեզ, ներկայացրեցի իմ լայֆի մեջ, խնդրում եմ տարածեք, սփռեք եւ շերարեք այս ուղիետերը։ Բազմահազար մարդիկ պետք է այն դիտեն։ Ասեցի ձեզ երեք, որ այս սրիկան գերագույն հոգևոր ապօրինի այդ խորհրդի ժողովը, որ գումարել է, արել է այդ ժողովը, նորից պրոտոկոլ են կազմել, արձանագրություն են կազմել եւ հայտարարությամբ որպես հանդես եկել, հա։ Տեսեք, նորից հրահրում է ինքը փաստորեն, ընդդիմադիրներին լարում է, ավելի է սրում վիճակը, որպեսզի նրանք աշխատեն Փաշինյանին կործանելու համար եւ նույնիսկ ասել է ժողովի ժամանակ։ Ասել է, որ եթե այս իշխանությունը չկարացանք իրենց հանել տանք չփոխվեն, այսինքն մեր ուզածները չգան, իր ուզածով է բոմժ վզգոնը, այս բոլոր մարդիկ ովքեր գան, թեկուս Կարեն Կարապետյանը նստի, Դոդի Գագոն նստի, իր համար մեկ է, հասկանում եք, ինքը այդ գողերի հետ է, ինքը այդ բանդիտական ռեժիմի կնքահայրն է մաֆիայի։ Ուրեմն ով էլ գա նստի, ինքը յուղ ու մեղրի մեջ իր հարազատ եղբոր հետ միասեռական, մանկապիղծ, այդ սոդոմական մեղքերով տարապող եզրասին այդ բուրջոն, նրա հետ միասին նրանք յուղ ու մեղրի մեջ լող պետք է տան։ Դրա համար են դրանք ուզում անել, այսինքն իրենց համար միայն մի բան է պետք, իրենց գրպանները լիքը լինեն փողերով, իրենք խուլիգանություններ անեն, ապօրինություններ անեն, սրբապղծություններ անեն, եկեղեցին քարոքանդ անեն, որպեսզի
մեր երկիրը վտանգին մեջ դնեն, ժողովրդին ավելի թշվառական դարձնեն եւ այսպիսով երբեք մեր ժողովուրդը չկարողանա գլուխ ու ժամանակ չունենա զբաղվելու իրենցով։ Իրանք էլ վայելեն կյանքի բարիքները։ Ես կուզեմ մի տեսայերից ձեզ շատ կարճ ուղակի հանձնել ձեր ուշադրությանը Աբո Ջապարյան Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ կուզեմ որ դուք Հայաստանի Հանրապետությունը մի քիչ լսեք եւ ամբողջ աշխարհի հայությունը խաչմերուգային ճակատագրական փուլ է գալսին։ Ճակատագրական փուլը գտնուտակրվի այն հանգամանքով, որ ըստ երևույթին նախկին կողապետականները, նախկին օլիգարխները իրենց գդարածություններու միջոցով հայոց պետականության բյուրոկրատիային ներս եւ նաեւ վերջերս հայտնի դարձավ, որ իրենց գդարածությունները նաեւ կսպառեցնեն բազմաթիվ կարևոր պաշտոններ, գշարունակեն կարևոր պաշտոններ սպառեցնել հայոց բանակի մեջ, ղեկավարության մեջ։ Եվ վերջերս անգամ եւս հերթական եւս անգամ մեզի հստակ դարձավ, որ հայոց աշխարհի մենաշնորհյալ օլիգարխները ծեր չեն քաշել հայոց հանրապետությանեն։ Այս մենաշնորհյալները, որոնց թիվը իրենց գդարածություններու եւ գլաններու հետ միասին թվականակը չանսի ոչ ավելի քան 0.5 առ 100-ը, այսինքն գես տոկոսը, գես միավորը ամբողջ հայության, աշխարհի հայության գուզեն սեփականացնել ամբողջ հայ ազգի ճակատագիրը եւ հայոց հանրապետությունը։ Այս նյութի Խնդրեմ շարունակություն ունի այնտեղ Գարեգին Բեյի հարցն է նաեւ քննարկվում եւ ընդամենը պետք է ասեմ որ Մոսկվայի այս 3 հայտնի կրիա օլիգարխները, հա, Տաշիրի Սամոն, այդ Սերգեյ Գալիցկին, բանը Ռուբեն Վարդանյանը, եթե չեմ սխալվում, այս անձինք նրանք եզրասի հետ միասին, այսինքն բուրժոյի հետ միասին մտածել են, որ ֆինանսավորեն, ամեն ինչ անեն, այսինքն այսօր միլիոններ են ծախսում այնտեղ։ Գարեգինի փաստորեն ճանապարհով խողովակով այդ փողը դնում են այս ցույցերի մեջ, որ դուք լավ իմանաք, Գարեգինն էլ իրենց ուտացնում խմացնում է, այսինքն սա վերջ չի ունենալու։ Եթե դուք քայլ չառնեք, եթե դուք չսկսեք հեղափոխությունը էջ միացնից։ Եթե դուք չսկսեք հեղափոխությունը, մենք այսօր այդ թավիշը, որ Փաշինյանը ասեց, վերջ ենք տալիս։ Հիմա պետք է լեզվով չլինի դա, այլ պետք է իրողության մեջ դառնա, որ վերջ ենք տալիս այդ թավիշը։ Եվ քանի որ մենք շատ չենք հավատում, որ վերջ պիտի դրվի, մենք պետք է առաջինները սկսենք այդ թավիշը վերջ տալով մայրաթորից։ Այնտեղի թավիշը պիտի վերջանա, այսինքն Գարեգին Բ ստահակը, ամենայն հայոց տականքը, Սուրբ Հոգու դեմ հայհոյողը պետք է պատասխան տա իր բոլոր արածների համար։ Ես հետամուտ եմ լինելու սիրելի ժողովուրդ, ձեզ հետ միասին, որ ոչ միայն ինքը գահից թափ տանք իրեն, այլ որ նա կանչվի արդարադատությանը։ Ես հորդորում եմ եւ այս ինչի եմ ասում արդարադատությանը, քանի որ եթե թավիշին վերջ է, ուրեմն ժողովրդական դատի փոխարեն պետք է արդարադատություն լինի, բայց եթե չլինի, հետո վել մենք իրեն կգտնենք, սամասուտ կանենք իրեն։ Ինքը պետք է ոչ մենակ հեռանա, քանի որ ինքը ժամանակ ուներ մենակ հեռանալու։ Հիմա ես այստեղից պահանջում եմ գահանկեցությունը համար 1 պահանջքը մեր եւ թող ուշադիր իրենք լսեն, ինչ ենք սարքելու իրենց շանորն են գցելու այնտեղ։ Եվ երկրորդ պահանջքը, որ ինքը կանգնի այդ պետական բոլոր իրավապահ մարմիններին կոչով դիմում եմ։ Թավիշը թարգում ենք, չէ՞, ուրեմն վերջանում է այդ թավիշի պատմությունը եւ ինքը կանգնում է օրենքի գործող Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն արդարադատության առաջ։ Այսինքն կուզեմ տեսնել դատարանի առաջ Գարեգինին։ Եզրասին թիրախավորելով երկու ներսիսյան եղբայրների, այդ երկու սադանաների
օծերի այս երկու գլուխը պետք է կտրվի։ Նրանք եկեղեցին թալանել են, ազգը կործանել են, ազգը թշվար են պահել։ Ավազակապետության սյուները միշտ իրենք ամրացրել են, զորացրել են, հոգեբարոյական այս ճակերտավոր, հա, ներշնչման աղբյուր է եղել, որպեսզի ծլի, ծաղկի սադանայությունը Հայաստանում։ Այսինքն բացահայտ սադանայապաշտները այսօր կանգնել են Հայաստանի մեջ, ուզում են խառնուրդ առաջացնեն հրահրեն քաղաքացիական պատերազմ։ Ուրեմն մեր քիչ է այդ զոհերը, այդ գերիները, որ մեր տները չեն վերադարձել, քիչ է դա այդ սուկը, որ չի փարատվել, նրանք ուզում են Հայաստանի մեջ առաջացնեն մի այսպիսի մի վիճակ, որ թուրքն էլ վրա տա, օգտագործի այս հանգամանքը։ Այսինքն դուք շատ լուրջ պետք է դրան նայեք, շատ լուրջ պետք է նայեք, եւ Գարեգինի այս անհանգստությունը, ասում է Փաշինյանը, որ մնաց ինչ պիտի լինի, ուրեմն սա նշանակում է, որ մենք պետք է իրեն ավելի ախտանք։ Փաշինյանը կմնա, ինքն էլ կգնա, ինքը թող լավ իմանա, Փաշինյանը մնալու է, քանի ինքը այս աթոռին է, ինքը պիտի գնա։ Եվ բոլորը պիտի բանտարկվեն, նոր Փաշինյանը կգնա։ Մինչև Փաշինյանը չանի այդ գործեր, ինքը տեղ գնալու չունի։ Մինչև բանտի դուրը չգնան ճկնության, պիտի ճկնեն դրանք բանտերի մեջ։ Թող որոշեն, որն է գնում, որտեղ ով որ բանտում ուզում է ճկնել։ Թող իրանք որոշեն։ Այդ կամերաները ընտրեն իրենց համար ճկնության։ Պետք է հայտնվեն Վազգեն Մանուկյանը, որը սադիստ է, տերորիստ է, ես պաշտոնապես այստեղ իբրև շարժման նախաձեռնողներից պատմական արդարություն եւ եկեղեցու մաքրման շարժման տեսակ Քահանա Գալստյանս հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ Վազգեն Մանուկյանը պարտադիր կերպով պետք է ձերբակալվի, որպես պետության համար, Հայաստանի պետականության համար, ազգային անվտանգության համար վտանգ ներկայացնող մի անձ։ Ինքը կարողա ցնդած բիձա է, կարողա ինքը չի հասկանում, ինքը այն ժամանակ թող իրեն տանեն հոգեբուժարան, հա։ Տեսեք, ինքը ասել է, որ մեր ժողովուրդը քաղաքացիներին ասել է բժանոց պիտի տանենք, իրենք չեն հասկանում ինչ են անում։ Ձեզ գժերի տեղ են դրել, սիրելի ժողովուրդ, ձեզ երիտասարդություն արեց հեղափոխությունը Հայաստանում 18 թվին, ուրեմն երիտասարդ սերունդը ինքը գիժ է համարում։ Հիմա այդ խելար բիձային տանենք այդ գժանոցը, պիտի տեսնանք այդ մարդը գիժ է իսկական կարողա։ Եթե գիժ չի, ուրեմն պիտի դատվի եւ պետք է բանտի մեջ փտի սատկի այդ բանտում։ Հասկանում եք։ Այս մարդկանց մենք կամ կախաղան ենք բարձրացնելու, կամ պետությունը իրենց օրենքի համաձայն դատելու է, կամ հրապարակը հանրապետության ոչ թե վրաներով է լինելու, այլ ժողովրդական դատը կախաղան ենք վրա բարձրացնելու ենք այդ սրիկաներին, կախելու ենք բոլորին։ Մեկ առ մեկ կախելու ենք այնտեղ։ Ես գալու եմ արարողություն անեմ։ Հենց կախեկը իրենց կգամ այնտեղ իրենց կաղոթեմ։ Սա ինչ է։ Երկիրը դարել է բան է, բազար է դարել։ Ցիգանսկի տաբրի պես փռել են այս իրանց բաները։ Ինչի նման է։ Պատճառը որն է, իրենք որ դրել են այն, իհարկե ուտում խմում են, ծրակերներ են։ Եկել են այնտեղ ուտել խմելու համար, իրենց կյանք ուրախ ապրուստը ծրի, ինչ կուզեն կանեն այդքան ժամանակ։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, սա խայտարակություն չէ, սա ողբերգություն չէ, սա ես պահանջում եմ պետական մարմիններից համապատասխան կոնկրետ գործողություն, մաքրել այդ հրապարակը։ Հիշում եք Քոչարյանը ոնց էր ասում 2008 թվի համար խաղաղ ցուցարարները, որոնք պահանջում էին արդարություն, հա, որ ընտրությունները կեղծել եք, մենք ուզում ենք վերահաշվարկ, անվավեր ճանաչվեն ընտրության արդյունքները եւ այլն։ Այսինքն օրինական պահանջով դուրս եկան, ինքը ասեց ցինիկ ձևով մաքրել այդ հրապարակը։ Հիմա ես եմ ասում, ինչ է խանգարում մեր իշխանություններին այս հրապարակը մաքրել, վրաններով, այդ կոտրել ամեն բան այնտեղ, դրանց հաղին հավաքել, բերման ենթարկել եւ իրենց կազմակերպիչներին խստիվ պատժել, այսինքն քրեական պատասխանատվության ենթարկել բոմժ վզգոյի գլխավորությամբ, քանի որ ինքը ասում է ես եմ լիդերը,
Ես պիտի վարչապետ նստեմ առանց ընտրության, ուրեմն թող գա պատասխան տա, որ իմանանք վերջապես ով ում բարեկամն է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածին հորդորում եմ քնչական մարմինները մտնել այնտեղ։ Դուք այդպիսի թալան եք այնտեղ բռնելու, որ ձեր մազերը բիզբիզ են կանգնելու։ Ես վստահ եմ, որ ամենահմուտ քննիչները, որոնք 30 տարի ունեցել են ճանապարհ, քննիչներ են աշխատել, հա, հանցագործություններ են բացահայտել, նման բան չեն կարող։ Իրենց նույնիսկ մտքով չի անցնում, ինչ սպրուտ է այնտեղ, Կազանոստրան եւ սիցիլիական մաֆիան, իրենցից դասեր պիտի առնեն։ Ինչ որ նրանք արել են այնտեղ։ Ուրեմն մենք քանդելու ենք այդ սատանայի տունը, քանդելու ենք։ Գարեգին, դու կամ պետք է ինքնասպան լինես, որ խուսափես ամեն ինչից, ու գնաս դժոխք, որտեղ այսպես կամ այնպես դժոխքի բաժին ես դառնալու, կամ դու կանգնելու ես արդարադատության առաջ, որ գահը թողնելու ես դու այսքանի օրվա մեջ, սա միանշանակ է։ Միանշանակ է դու թողնելու ես այդ գահը։ Եվ իմ կոչը բոլոր եպիսկոպոսներին խելքը գլուխը հավաքել, կապ հաստատել ինձ հետ, որպեսզի մեր անելիքները ձեզ հետ քննարկենք։ Ինչպես եք դուք օժանդակում, որպեսզի ասա ավելի սահուն կերպով անցնի։ Վերջացած է Գարեգինը։ Գարեգինին կարակ այդ երկար, հա, Սինինկի պլատոչիկ, այդ կարակ թաշկինակը վերցնեք իրեն արցունքները թափեք, ասեք ճանապարհ ընկի, եղբայր։ Դու գործ չունես Էջմիածնա հետ։ Դու գործ չունես Մայրաթորի հետ, դու գործ չունես կաթողիկոսական գահի հետ։ Ես նորից եմ կրկնում, չհասնի գործը դրան, որ Սալյակով ինքը գնա տուն։ Թող գնա իրա ոտով։ Թող գնա իրա ոտով, փող ունի, advokatներ, բաներ վարձի, որտեղ կանգնելու է արդարադատության առաջ։ Կանգնելու է նա, այդքան նյութ կա իրա վրա, որ նա կանգնելու է։ Ես ասում եմ, մեր սիրելի ժողովուրդ, մինչև դուք եկեղեցին չմաքրեք, մինչև մեր եկեղեցու մեջ չլինի նորմալ իրավիճակ, երկրի մեջ այս հարցերը չեն լուծվի, անեծքը այցել մեր երկրի վրա։ Ինքը հանելա Էջմիածնի պատմական խաչը։ Մեր խաչը Էջմիածնի գմբեթից հանել է, թանգարանա տանում, հետո ծախելու է, պարզա։ Այդ խաչով է օրտնվել Հայաստան աշխարհը, հայ ազգը։ Ով է իրան իրավունքը տվել խաչը գմբեթից հանել։ Հենց այդ խաչով գալու եմ Գարեգին գլուխդ եմ ջարդելու ես քո։ Երբ որ վերընկած կլնես 4-րդ սովխոզում արդեն, որպես աշխարհական։ Սա սատանա չէ, սա ես չգիտեմ ինչ է։ Սատանան իրենից դաս պիտի առնի։ Ոչ մեկի մտքով չէր կարողացնել, որ գմբեթի խաչ պիտի հանի։ Պատերն է փոխում, այդ քարերը, աղոթած քարերը, Մայրաթորի, Մայրավանքի այս եկեղեցու քարերը փոխում են, նոր քարեր է դնում տեղը։ Այս քարերը ներծծել են աղոթքը։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Սուրբերի աղոթքն է։ Ես չեմ արդեն ասում, որ մեր ժամանակակից, մեր ժամանակներում Լուսինե Զաքարյանը, որ այդքան աղոթող է, աստվածային ձայն ուներ եւ ամենայն հայոց սոխակ է կոչվում, որ իր աղոթքներով է նաեւ սրբացվել այս քարերը։ Քանի հավազարավոր հավատացյալներ են եկել, ուխտավորներ են եկել այնտեղ աշխարհի 4 կողմերից։ Եվ այսօր նա այլանդակել է, ապականել է, շուքի մեջ գցելով Էջմիածինը տարբեր բաներ է կառուցել։ Այս ինչ է։ Ով է թողել այս մարդուն այս բաները անի, ով է թողել։ Ուր են այս եպիսկոպոսները, որ իրենք այսօր մեկի հետ խոսում եմ, ասում եմ, ես եկեղեցու շահից ելնելով այս բանը սենց եմ անում։ Եղբայր, եթե դու եկեղեցու շահին գոնե 1% մտածեի իրականության մեջ, եկեք ճիշտը խոսանք։ Դու ոչ թե այս բանը կանեիր կամ այն բանը կանեիր, չեմ ուզում հիմա ասեմ։ Այդ կակնարկեմ ընդամենը, որ նա գլխի ընկնի։ Այդ դու կմտածեիր, որ այդ խաչը որ հանում է այս Գարեգին ստահակը, հա, պոռնիկը։ Ինչ իրավունքով ով է իրան այդ թույլտվությունը տվել։ Այդ քարերը որ փոխում է, ով է, վաղը կծախի այդ քարերը։
կասի էջմիածնի քարերը։ Իրան ինչ կա, սաղ կծախի։ Սիրելի ժողովուրդ, որ վաղը ստրկատիրություն լինի, նա ձեզ էլ կծախի, ազգը կծախի, փող կշինի։ Եթե մարդը ստեղծում է քահանաներ, չի ամանչում, քահանաներ է ուղարկում, ինչ քահանաներ են դրանք։ Ոնց պետք է դրանից հետո այս քահանաները, որ մտնան ժողովրդի մեջ վաղը, տները գնան օրհնեն, թաղումները անեն, չգիտեմ, պսակները անեն, կնունքները անեն, ձեր մեջ մտնան, հաղորդություն տան պատարակի ժամանակ։ Եթե նրանք այսօր կանգնել են մեկի կողմն են բռնում։ Եկեղեցին որտեղ է տեսված, սիրելի ժողովուրդ, սա ես խենթանում եմ, ուղղակի սա ես ասում եմ, աննախադեպ է պատմության մեջ։ Եկեղեցին ոնց կարող է մեկի կողմը բռնել։ Ինչպես կարող է քահանան կամ քերականը, նամանավանդ բարձրաստիճան հոգևորականը մտնալ քաղաքականության մեջ։ Նա միայն ու միայն իրավունք ունի արդարության հետևորդը լինի։ Ուրիշ ոչինչ։ Այսօր մի քիչ երկար ստացվեց, բայց ուրիշ ճար չկա, սիրելի ժողովուրդ։ Մենք պետք է ձեզ հետ շատ կտրուկ գործողություններ անենք։ Այսինքն Փաշինյանը ասես, վերջացնում ենք Թավիշը։ Պետք է գործով ցույց տանք, մենք Թավիշը չենք ուզում, մենք ուզում ենք վճռական քայլեր եւ սահմանադրական կարգը, որը պատրաստում են տապալեն այս ավազակները, որ նրանք բոլոր արդարադատության առաջ հայտնվեն։ Զինվորականները նրանք ինչ իրավունք ունեն խառնվելու քաղաքական process-ներին։ Եկեղեցին ինչ գործ ունի քաղաքական process-ների հետ։ Այդ էլեկտրիկ Երևանի ժամանակ հաց բերելու այս ապստամբության զինյալ, ուր էին իրենք։ Այդ երբ որ սահմանադրությունն էին փոփոխում, որ մարդկանց ընդեղ կոնդում հիշում եք, ծեծ ու ջարդեր, ուր էին իրանք այդ սրիկաները։ Մարտի 1-ի ժամանակ ուր էին իրենք։ Ուր էին իրենք ապրիլի 2003 թվականին, որ պետք էր իրենց կենթանի պատ լինեն իշխանության այս իրավապահների եւ ուրեմն ժողովրդի միջև եւ չթողեին այս բախումները լիներ, այս արյունահեղությունը լիներ։ Այսինքն նրանք ձեր կյանքում օրհասական պահերին երբեք չեն եղել։ Նրանք ստահակներ են, միայն նայում են ձեր գրպանը, որ կորզեն փող։ Նայում են ձեզ, գիտեք սոված գայլը ոնց են նայում իր զոհին, այս նույն հայացքով, միած sense լեն երեսներով տեսամ մեկին։ Իմ էջում կա այս հոգևոր, ով է նա։ Ով է նա։ Այսինքն այս մարդիկ, դրանք թող մոռանան, առանց ապաշխարության, դրանք ապագա չունեն այս եկեղեցու մեջ։ Չունեն ապագա։ Մենք ատամներով պաշտպանելու ենք իշխանությունը, հանուն դրան, որ վերադարձը չլինի ավազակների։ Սա ամենամեծ վտանգն է մեր Հայաստանի համար, սա վերջն է։ Հայաստանի վերջնակետ է լինելու, եթե նրանք հանկարծ հետ գան։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, իմ այս էջը թող Գարեգինը գիշերները չքնի, թռնի գիշերը երազի մեջ։ Գերեզմանն է իր համար, իր կաթողիկոս լինելու գերեզմանն է այս էջը։ Թող ինքը այս էջը լավ հասկանա, որ այս իր էջը այդ սատանայի տունը քանդելու է։ Համասիկ այսօր այսքանը։ Ուզեմ որ տարածեք, շատ տարածեք, սփռեք եւ շեր անեք այս ուղղությունները, որովհետեւ դուք իմանաք եւ իրազեկեք մյուսներին ճշմարտությունը, որը խոսվում է այստեղ։ Նաեւ ես կտեղադրեմ այդ Տեսայերիզա Աբոջապարյանի, կդիտեք, իմ էջի վրա կլինի հիմա եւ կմաղթեմ, որ Աստված մեր ազգին իմաստություն նախ եւ առաջ տա, որպեսզի մեր ազգը վերջի վերջով այս Թավիշը վերջ տալով հեղափոխությունը հասնի իր լռումին։ Այժմ եւ Միշի Վավիտյանս Հավիդենից ամեն։ Հաճն արարչական, բազուկս փրչական, Սուրբ խաչը տերունական լինի ձեզ պահաբան, հայր սումետև մինչև Հավիդյան ամեն։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցիանուն քո, եկեղեցի արքայություն քո, Եղիցին կամքո, որպես երկինը սևերկրի ըսած մեր հանապազորդ, դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարծիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց սպարտաբանած եւ մի տանիրս մեսի փորձություն այլ փրկյազ մեսի չարե, սիկու արքայություն եւ զորություն եւ փառք
Հավիդյանս, Հավիդենից ամեն։ Խաղ եւ բարի գիշեր բոլորիդ։ Կհանդիպենք նորից։ Ուշադիր կլինեք։ Մոտ օրերին սկսվելու են շատ հետաքրքիր զարգացումներ եւ դուք վստահ եմ հենց որ սկսվեց դուք անպայման պետք է մեկտեղվեք, այսինքն պետք է հասնեք այս կատարյալ արարողությանը, որը բերելու է այդ սադանայի տունը քանդելու է։ Տերն ձեզ հետ։